Դաշնակցությունը ամիսներ առաջ պահանջում էր կրթության նախարարի Արայիկ Հարությունյանի հրաժարականը, ձեր երիտասարդները երկար պայքարեցին, բայց դա տեղի չունեցավ, երեք ևս պահանջ կար Արայիկ Հարությունյանի հրաժարականի, այս անգամ Բուհերում մարդիկ քննություն են տվել, ուսանողները չեն ընդունվել, դժգոհությունը գիտեք կապված է նաև եկեղեցու պատմություն առարկայի հետ կապված եւ այլն։ Այս հարցով դաշնակցությունը ինչ է պատրաստվում անել, կա կոնկրետ քայլեր, որ առաջիկան դուք եք նախատեսել։ Տեսեք, մի բան ակնհայտ է, որ այսօր իշխանության են եկել մարդիկ, ովքեր խնդիր ունեն հայկականության հետ, հայ ավանդական արժեքների, հայկական ավանդական ընտանիքների, հայ առաքելական եկեղեցու, հայ ժողովրդի նիստուկացի, մեր ավանդույթների, այս արժեքների եւ ավանդույթների հետ խնդիր ունեմ։ Սա ակնհայտ։ Եվ փորձում են, այսպես ասած, չակերտավոր բարեփոխումների անվան տակ մեր իրականություն ներմուծել արժեքներ, որը անընդունելի։ Ակնհայտ է, որ մեր ժողովրդի ճնշող մեծամասնությունը այս արժեքները կրող է, և սա պետք է սղացնել, այսպես ասած, բարեփոխումների անվան տակ։ Օրինակ ես լսում եմ այս օրերին իրենց հակադրվելու թեզերը, որ ասում են, մենք ուզում ենք առաջադեմ կրթություն, մենք ուզում ենք իր իրավունքներն ու պարտականություններին գիտակից քաղաքացիներ պատրաստել։ Սա բոլորն են ուզում, սրա դեմ որևէ մեկը չի հակադրվում, բայց տարօրինակ է, որ իրենք այս կարևոր հանգամանքները հակադրում են ազգային արժեքների հետ ու փորձում են այս մանիպուլացիայի արդյունքում, այսինքն ինչ է իր իրավունքներին ու պարտականությունները գիտակից քաղաքացի ունենալուն խանգարում է նարեկացին, Մովսես Խորենացին և, այսպես ասած, հայրենասիրությունը, այսպես ասած, մեր ազգային արժեքային համակարգին հակադրում են թեզեր և մանիպուլացիաների արդյունքում, նորից եմ կրկնում, կեղծ բարեփոխումների անվան տակ պրոցես կա մեր երկրում, սա այլևս ակնհայտ։ Եվ փառք Աստծո, որ այսօր մեր նաև մտավորական և մասնագիտական շրջանակները իրենց կարևոր խոսքը ասացին այս օրերին, շատ հստակ ներկայացրեցին են բոլոր թերությունները, որ գոյություն ունի ներկայացվող չափորոշիչների մեջ, իսկ դաշնակցության կեցվածքը ակնհայտ է այստեղ։ Մենք դեմ ենք արտահայտվել և սա պարզապես դեմ գնալ չի եղել, նշել ենք ինչի համար և բարձրագույն կրթության մասին օրենքի և ըստ չափորոշիչների, և առաջիկա 1-2 օրվա ընթացքում նաև մենք կհրապարակենք ամբողջական տեսակետ մեր մասնագիտական ոլորտային հանձնախմբերի կողմից այս չափորոշիչների վերաբերյալ։ Եկեղեցու պատմություն առարկայի հետ կապված է, կոնկրետ Արայիկ Հարությունյանն ասում է, որ սխալ ինֆորմացիա է տարածվում, ապա տեղեկատվություն, իրենք ընդամենը ուզում են, որ եկեղեցու պատմությունը միավորվի հայոց պատմությանը և միասին դասավանդվի, դա ինչով է խնդիր համարում, ինչով եք խնդիր համարում։ Ընդհանրապես այս ոճը, երբ որ իրենց բացերի և սխալների մասին խոսում ես, ասում են ապա տեղեկատվությունը, ինչ-որ տեղից ֆինանսավորում են և կերս տեղեկություններ են տարածում, այսինքն ակնհայտ է, չէ, թուղթ ու գրիչով գրված է, մի բան են հրապարակում, մարդիկ դեմ են արտահայտվում, հետո ասում են, չէ, դուք սխալ եք հասկացել, մենք պարզաբանում ենք տալ, հիմա մենք հավատանք ձեր խոսքին, թե այն փաստաթղթին, որը ներկայացրել եք։ Հայ առաքելական եկեղեցու պատմության հետ կապված մենք շատ հստակ կրկին արտահայտվել ենք, տանել, միավորել հայ ժողովրդի պատմությանը և այն հիմնավորումները, որ իրենք տվել են, մի խոսքով անընդունելի է։ Սա իրենց վարած 1.5 տարվա քաղաքականության շարունակությունն է։ Ակնհայտ է, չէ՞, որ այս մարդիկ պայքարել են առաքելական եկեղեցուն անցնող 1.5 տարվա մեջ, սա դրա շարունակությունն է։ Ու այս մասին մենք բարձրաձայնել ենք դեռևս 1 տարի առաջ, մեր երիտասարդները փողոցում պայքարում են և գիշերները նստացույց էին անում գիշերուցերը այս հարցերը, որտեղ մենք տեսնում ենք սրա վտանգը։ Հիմա էլ եթե այս ամեն ինչի դեմը չկարողանանք առնել, վաղ ավելի խորանալու է ամեն ինչ։ Այս վստահ եմ, որ իրենք չեն հաջողելու, որովհետև մեր ժողովուրդը այլ կերպ է մտածում։ Բայց դուք ելքեր առաջարկելու եք, ինչպես ելքը գտնել, ինչպես եք դուք տեսնում, հա, այդ եզրահանգումը, ինչ պետք է արվի, որ, այսինքն, կտրականապես ասում եք, որ առարկան պետք է դասավանդվի և չլինի հայտ։ Նախ պետք է ասենք հասկանանք արտակարգ դիվիզիոն պայմաններում, ինչ են այս մարդիկ այդքան շտապում, երբ որ չկա ռազմավարությունը,
ինչի են առանց վերջնական ռազմավարության, իրենք առաջնահերթության ու նման շտապողականության կարգով մեջտեղ բերում չափորոշիչները։ Որն է իրենց նպատակը։ Սա պահանջում է իրականում լայն քննարկում, լայն հասարակական, մասնագիտական, ինչու՞ չէ նաև քաղաքական քննարկումներ, որ հասկանանք ինչ են ուզում, առանց համապատասխան համալսարանների, ամբիոնների, գիտական խորհրդների, կարևոր մասնագետների, շատ շտապ կարգով մեջտեղ բերել նման փաստաթուղթ, որն այս ամեն ինչի նպատակը։ Մենք միշտ կողմ ենք բարելավելուն, իրական բարեփոխումներին, բայց սա պետք է հանրային լայն քննարկումներ անցնի։ Այս մարդկանց շտապողականության պատճառը այս իրավիճակում շարունակում է մնալ անհասկանալ։ Սա է խնդիրը։ Դուք նախարարի հետ չեք փորձել հանդիպել, զրուցել, հասկանալ ինչն է խնդիրը, որպես ընդդիմություն։ Երբ որ երիտասարդները մի 2-3 հանդիպում պահանջեցին, մենք այն ժամանակ հասկացանք, որ անիմաստ է խոսել այս թեմաներով։ Խոսենք նաև արտակարգ դրության հետ կապված, հա, փաստորեն իշխանությունը ցանկանում է ոչ թե արտակարգ դրությունը երկարացնել, այլ օրենքի փոփոխություն կատարել և արտակարգ իրավիճակից ելնելով, հա, որոշում ներկայացնել։ Ինչ է այդ մասին մտածում ընդդիմությունը, ինչ դիրքորոշում ունեք դուք։ Տեսեք, նախ երբ որ պարզլինի ինչի մասին է խոսքը, մենք ավելի հանգամանալիս կխոսենք, բայց մի բան ակնհայտ է, որ այս սահմանափակումները իրենք կիրառում են հիմնականում հավաքների ազատությունների սահմանափակման համար, և եթե փորձելու են արտակարգ ռեժիմի պայմաններում նոր օրենքի տեսքով այդ սահմանափակումները կիրառել և շարունակ, այսինքն ինչ է կատարվում, հայտարել են արտակարգ դրություն, օրենքներ են ազգային ժողովում մեկ գիշերում բերում անցկացնում, արգելում են բոլոր հանրահավաքները, ցույցերը, և այս պայմաններում, այսպես ասած, առաջ են բրդում իրենց համար կարևոր օրենսդրական նախաձեռնություններ կամ քայլեր առանց հանրային որևէ քննարկման և հնարավորություն չտալով մարդկանց իրենց կարծիքը, տեսակետը հայտնելու։ Այս իմաստով, եթե իրենք փորձեն արտակարգ դրության ռեժիմի սահմաններում սահմանափակել ազատությունները, հավաքները և այլ, մենք փորձելու ենք գտնել ձևեր, երկել, սրա դեմ արտահայտվելու և թույլ չտալու, որտեվ անընդունելի է այս ամեն ինչ։ Դուք կարծում եք, Պարոն Սաղաթելյան, որ սա պետք չի Հայաստանում արտակարգ դրություն լինի, որովհետև տեսնում ենք, որ աշխարհում էլ, հա, սահմանափակումներ կան, դպրոցներն են փակ, մանկապարտեզներ, լիքը հաստատություններ, մի խոսքով ամբողջ աշխարհում այս իրավիճակն է։ Դուք կարծում եք, որ իշխանությունը սա ձևական է այս ամեն ինչը պահանջում։ Տեսեք, նախ ես կարծում եմ, որ իշխանությունները ժամանակին պետք է իրավիճակը ճիշտ գնահատեին, համապատասխան քայլեր ձեռնարկեին, որ երկրի չբերեին հասցնեին այսօր։ Նախ դա պետք է լիներ, որը տեղի չի ունեցա։ Երկրորդ, այսօր մենակ դիմակ կրելու պարտադրանք կա, այս ամեն ինչը արդեն ձևական է դառել։ Այո, եթե գտնում են, որ պետք է քաղաքացիները դիմակ կրեն, չնայած մենք սեր այդ կապած վերապահումներ ունենք, բայց լավ, թող կրեն, բայց եթե պահում են դիմակ կրելով, այսպես ասած, սոցիալական հեռավորությունը և անում են քաղաքական ակցիաներ, ի՞նչն է խանգարում։ Մենք դեպք ունեցանք, չէ, երբ որ մեկ հոգի ազգային ժողովի դիմաց իր բողոքները արտահայտում, մարդուն ձերբակալեց։ Այսինքն հիմա ինչ, ով փողոց դուրս գա, ձերբակալեք, ասեք երկրում արտակարգ դրությունը։ Արտակարգ դրությունը մենակ դիմակ կրելուն ա վերաբերվում խորքի մեջ արդեն ու քաղաքական սահմանափակումներին։ Սա է մեր ասած։ Գտնում եք, որ երկարացնելու անհրաժեշտություն չկա, օգոստոսին հնարավոր է մեկ անգամ ևս, հա, իշխանությունը գնա արտակարգ դրության երկարացման։ Կարծում եք, որ պետք է սահմանափակել և վերջ, ինչ-որ կոնկրետ որոշում ներկայացնել դիմակի կրման հետ կապված, այսինքն այդ սահմանափակումներից դուրս։ Արտակարգ դրությունը պահել անիմաստը, արտակարգ իրադրության ռեժիմի սահմաններում որոշ քայլեր կարելի է ձեռնարկել մարդկանց առողջապահության խնդիրներից ելնելով, բայց կրկնում եմ, սա չպետք է լինի քաղաքական սահմանափակումներ, հավաքներ և այլն։